Հանուն Հանրապետության Կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը մեր տաղավարում է, շնորհակալանք շատ ուշ գավեր ձնցունեցիք։ Պան Բաբաջանյան, Հայդատը պահանջել է Բայդենի վարչակազմից հետ կանչել Լին Թրեյսին, պատճառաբանելով, որ Լին Թրեյսին ֆավորիտիզմով է զբաղված Հայաստանում և կոնկրետ քաղաքական ուժեր կան, որոնց համակրում է, և կոնկրետ քաղաքական ուժեր փաստորեն, որոնց հանդեպ հակակլանք ունի։ Ինչին է միտված այս հայտարարությունը, իրապես Լին Թրեյսին ֆավորիտիզմով է զբաղված Հայաստանում և ինչով է դա դրսևորվում։ Դե, անկեղծորեն պիտի ասեմ, որ ես ինձ համար անակնկալ չէ այսպիսի վարքագիծը, քաղաքական ուժը, որին ենթարկվում է Հայդատը, ակտիվ, այսպես, քաղաքական գործընթացների ավանգարդ քաղաքական ուժ է, և հասկանալիորեն այդ գործընթացները մակընթացության, այսպես, նշաններ են ցույց տալիս, և բնականաբար նրա ճյուղավորումները, Սփյուռքյան, ուրեմն, հատվածները ևս դրսևորվելու կարիք ունեն։ Եվ Հայդատը, պիտի ասեմ, որ վերջին տարվա ընթացքում հատկապես, իսկ հեղափոխությունից հետո ընդհանրապես շատ որոշակի գործունեություն է ծավալել, իր ընդգծված, ուրեմն, վերաբերմունքը մշտապես արտահայտելով գործող իշխանությունների նկատմամբ, և հենց այդ հանգամանքով պայմանավորելով իր այս կամ այն հարցի վերաբերյալ, ուրեմն, ակտիվությունը կամ առհասարակ պասիվությունը։ Սա մի լոբիստական խումբ է, որը աչքի է ընկել նաև 90-ականներին, երբ մենք հաղթանակով ավարտեցինք պատերազմը, բայց նույնքան ագրեսիվությամբ այս լոբիստական կազմակերպությունը պայքարում էր այն ժամանակվա իշխանությունների դեմ, անձնապես Լևոն Տեր-Պետրոսյանի դեմ, նրան արատավորելով, անվանարկելով ոչ միայն հայկական շրջանակից ներս, այլև ամենավտանգավորը հենց ամերիկյան պաշտոնեության շրջանում։ Ինչու՞։ Գործադիր, օրենսդիր, ուրեմն, իշխանությունների առջև, որտեղ նրանք իրենց աշխատանքները կազմակերպում են։ Գալով կոնկրետ այս պահանջին, որտեղ չեմ ուզում 90-ականները քննարկել, դա բոլորովին այլ նյութ է, որ ամբողջ պատերազմի ընթացքում դաշնակցությունը փողոցում Երևանում իշխանափոխություններ պահանջում, և թուրք ու մասոն ու ջհուդ էր անվանում օրվա իշխանություններին և իշխանության առաջնորդներին հաղթական պատերազմից հետո, և պայքարում այդ իշխանությունների դեմ, և ահաբեկչական հարձակումներ իրականացնում, որի վկայությունն է նաև հայտնի 30+1 գործը, որի նպատակն էր սպանել Վազգեն Սարգսյանին և Լևոն Տեր-Պետրոսյանին, ուղղակի պատահական, այսպես, միջադեպի պատճառով այդ նպատակը դաշնակցականները չկարողացան, ուրեմն, իր, այսպես, վախճանին հասցնել։ Ընդամենը շաբաթներ առաջ Միացյալ Նահանգներում էր Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը, և դուք հավանաբար հետևել եք այդ կարևոր այցին, որին ի դեպ ձգտում էին մեր նախկին արտգործնախարարներից շատերը արժանանալ Միացյալ Նահանգների պետքարտուղարի ընդունելության, և չէին կարողանում։ Մի գաղտնիք էլ բացեմ, օրինակ Զորաբ Մնացականյանի և Պոմպեոյի հանդիպումը կազմակերպելու համար Հայաստանի իշխանությունները վարձել էին Բաբդոուլի գրասենյակի աշխատակիցներին, նրանք զբաղվում էին, այո, լոբիստական, նրանք զբաղվում են նաև այդպիսի ծառայություններով, $10,000 փող ենք վճարել մենք, որպեսզի այդ հանդիպումը հնարավոր լինի կազմակերպել։
այդ հանդիպումը իհարկե տեղի ունեցավ, բայց արդեն պատերազմի ընթացքում դա կապ չուներ այդ վճարված ուրեմն ծառայության հետ, եւ ուզում եմ ամբողջությամբ նկարագրել, թե ինչպիսի թշվառ վիճակում էին հարաբերությունները Զորապնացականյանի օրոք Հայաստանի արտաքին քաղաքականության և հասարակ հարաբերությունների, միացյալ նահանգների հետ, իսկ այս այցը ըստեյության հնարավոր դարձավ նաև անցյալ ամռանը Լիլիթ Մակունցի նշանակմամբ։ Իդեպ, սա մի նշանակում էր, որը շարունակում է մեծ անհանգստություններ պատճառել նաև Հայդատին և Հայդատի շրջանակները, այդ թվում նաև դաշնակցական ակտիվիստները շարունակում են հետապնդել Հայաստանի ներկայացուցիչին Միացյալ Նահանգներում ամենաարատավոր անվանարկումները թույլ տալով և ընդհուպ միջև վերջերս գիտեք կոնգրեսի շենքում գործողության անցնելով, ալկոհոլ լցնելով դեսպանի վրա և արմունկով հարվածելով նրան։ Ինչու նպատակը որն է, պարոն Բաբաջանյան։ Գալով Բլինկեն Արարատ Միրզոյան հանդիպմանը և այն կարևոր արձանագրումներին, որ տեղի է ունեցել այդ հանդիպման ժամանակ, ըստ էության Բլինկենը հայտարարեց, որ Հայաստանը և Միացյալ Նահանգները կիսում են նույն արժեքները, և իդեմս Միացյալ Նահանգների Հայաստանը ունի վստահելի գործընկեր։ Սրան Հայաստանը հասել է առանց Հայդատի լոբիստական ջանքերի։ Հակառակը, պիտի ասեմ, որ լոբիստները և Հայդատը և դրա առանձին անդամներ ամեն ինչ արել են, որպեսի հակառակը լինի և Միացյալ Նահանգների ու Հայաստանի գործող իշխանությունների միջև որևէ կոնստրուկտիվ դրական հարաբերությունների հեռանկար չլինի։ Անձնապես հարաբերվել եմ պաշտոնյաների հետ, ուղեղային կենտրոնների ներկայացուցիչների հետ, ովքեր վկայել են, որ Հայդատի, այդ թվում Հայդատի ներկայացուցիչները ամենաբացասական լույսի ներքո են ներկայացրել Հայաստանի իշխանություններին, իսկ Հայաստանի վարչապետին ուղղակի ներկայացրել են որպես Ռուսաստանի գործակալ։ Եվ այդ պայմաններում միայն Հայաստանի դեսպանի տված տեղեկանքների հիման վրա հնարավոր կլիներ Միացյալ Նահանգների համար որոշում կայացնել Հայաստանի գործող իշխանությունների հետ հարաբերություններ կառուցել և այդպիսի ընդունելության արժանացնել Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարին։ Մենք ըստ էության ունենք մի իրավիճակ, երբ Հայդատը դադարում է այլևս գործոն լինել, և Հայդատը այս իրավիճակում սեփական լինելիության և գոյության իմաստավորման այսպես հրամայականի առաջ է կանգնած։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ հայկական լոբիստական խումբը Հայդատը, որ այդքան նշանակալի դեր է ունեցել տարիների վեր, տասնամյակներով, ըստ էության կորցրել է իր հեղինակությունը, իր վարկը գործող Միացյալ Նահանգների գործող իշխանությունների մոտ։ Եվ առաջիկայում միջանկյալ ընտրություններ են, և մենք հասկանում ենք, որ ստեղծվել է մի իրավիճակ, երբ Միացյալ Նահանգների վերընտրվել ցանկացող կամ ընտրվել ցանկացող պաշտոնյաները պիտի մոտենան լոբիստական խմբերին, օրինակ Կալիֆոռնիայում առաջադրվողները պարտադիր մոտենում են Հայդատի ուրեմն գրասենյակներին։ Նրանք այլևս դրա կարիքը չունեն, որովհետև այլևս Հայդատը չունի այն հեղինակությունը և այն արժեքը, որ կարողանա ընդրողներին, օրինակ, հորդորել, ձայն տալ այս կամ այն ուրեմն թեկնածուին, առավել ևս, երբ Միացյալ Նահանգների գործող իշխանությունները այլևս չունեն այս կառույցի նկատմամբ այն վստահությունը, որ նրանք իսկապես հայ ժողովրդի շահերով են առաջնորդվում և Հայաստանի պետականության, Հայաստանի հարատևության ուրեմն նպատակն է դրված նրանց ուրեմն գործունեության հիմքում։ Այս իրավիճակում ես հասկանում եմ, որ այն հարցակումը, որ Հայդատը իրականացրեց, երբ Արարատ Միրզոյանի
այցելության ժամանակ Twitter-ում մի գրառում էր տեղի ունեցել, որ պետքարտուղարությունը կարևորում է Հայաստանի արտգործնախարարի այցը եւ դրվատանքի խոսքեր էին ուրեմն ուղղվել հայ դատը պաշտոնական իրենց ուրեմն օկտահաշվի միջոցով Twitter-ում ամենա բիրտ ձևով կշտամբել էր պետքարտուղարությունը կրկին այսպես ասած ֆավորիտիզմի մեջ մեղադրելով եւ գործող իշխանությունների նկատմամբ այսպես իր անթակույց հակակրանքը արհամարանքը եւ վերաբերմունքը ուղակի իցույց դնելով սա խոսում է այն մասին որ ուղակի գործ ունենք մի իրավիճակի հետ երբ միացյալ նահանգներում առասարակ այլևս պիտի դաթարեն գոյություն ունենալ այս կամ այն կուսակցությանը կծված լոբիստական խմբերը մեզ անհրաժեշտ է միացյալ նահանգներում անկուսակցական լոբիստական խումբ որը երբեք ու երբեք հաշվի չի առնի թե ով է Հայաստանում իշխանության անպայման իր արչև կդնի Հայաստանի պետականության անկախության Հայաստանի առաջ խաղացման մոդեռնիզացիայի եւ ժողովրդավարության ու անվտանգության խնդիրներին իր ծառայությունը բերելու նպատակ եւ որևէ կերպ իր գործունեությունը չի պայմանավորի այս կամ այն քաղաքական խմբակի ուրեմն ծառայելու նպատակը եւ դրանով չի պայմանավորի իր գործունեությունը սա է փոքր այն փոքրոքի այն նպատակը, որը ամբողջությամբ տեղավորվում է Ֆրանսիայի հրապարակում տեղի ունեցող եւ դրա շուրջ տեղի ունեցող իրադարձություններով եւ այնտեղ տեղի ունեցող հիմնական զարգացումները պայմանավորում են նաեւ Սփյուռքում, այդ թվում նաեւ Միացյալ Նահանգների տարբեր հատվածներում, դուք գիտեք, նաեւ Լոս Անջելեսում վերջերս երթ հավաք էր տեղի ունեցել ի նշան զորակցության Ֆրանսիայի հրապարակում տեղի ունեցող հավաքների սա էլ հայդատի այս ուրեմն Tracy-ին հետ կանչելու պահանջն էլ տեղավորվում է հենց այդ ուրեմն գործնեության ծիրի մեջ Պոմոբոջյան Ֆրանսիայի հրապարակում հավաքված մարդիկ ասում են որ հայրենիքը վաճառում են Արցախը վաճառել են հիմա էլ հայրենիքն են վաճառում հայդատն էլ գիտեք ավանդական դաշնակցության Իսկ կառույց է, որը ինչպես արդեն նշեցիք, զբաղվել է լոբինգով կամ զբաղվում է լոբինգով Ամերիկայի միացյալ նահանգներում հայկական շահերի առաջխաղացմամբ, գուցե նախկինում, բայց հիմա որքանով հասկանում արդեն կասկածներ կան այդ մասով, արդարացված է արդյոք օրինակ նույն դաշնակցության կամ հայդատի պահանջները Հայաստանում իշխանապողություն իրականացնելու։ Արդյոք իրենք ազնիվ եւ արդար չեն, որ պայքարում են հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման դեմ, որովհետեւ ասում են, որ դուք մոռանում եք, որ մեզ ցեղասպանել են։ Դուք ուրանում եք բոլոր զոհերը, որ մենք տվել ենք Արցախի հողը ազատագրելու համար, հիմա էլ դուք պատկերացնում եք Արցախը Ադրբեջանի կազմում, թուրքերի հետ էլ ախպերություն եք ուզում անել։ Ինչպես կարող ենք մեկնաբանել այս իրավիճակը իրենց արդարացումները, որ ուզում են պայքարել իշխանապողության համար։ Անկեղծորեն ես չգիտեմ, թե հայդատը առհասարակ իրավունք ինչ իրավունք ունի առհասարակ որևէ կերպ որոշի Հայաստանի իշխանությունների ով լինելը կամ հարասարակ ելքը ընտրության հայդատի կառույցը միացյալ նահանգներում բացառապես ուրեմն միացյալ նահանգների քաղաքացիներով է համալրված եւ ես չեմ կարծում որ Սփյուռքում որևէ մեկը ազգությամբ հայ բայց ոչ հայաստանի քաղաքացի կարող է որևէ կերպ միջամտել հայաստանի քաղաքացիների ընտրությանը և անարգել այդ ընտրությունը։ Ես կարող եմ հասկանալ, եթե այդ մարդիկ գան այստեղ մեզ հետ կիսեն հայրենի երկինքը, հայրենի կյանքը եւ այստեղ ստանան քաղաքացիություն եւ կարողանան այդ իրավունքը ստանձնել որևէ կերպ իրենց վերաբերմունքը արտահայտելու։ Այո, դա հավելյալ ճնշման
լծակ է Հայաստանի իշխանությունների նկատմամբ եւ նրանք իրենց ամբողջ քարոշչական մեքենան առանց այսպես միջոցների մեջ խտրության, առանց բարապաշարի մեջ խտրություն դնելու գործի են դրել օրվա իշխանությունների դեմ։ Ընդհանրապես հաշվի չառնելով, որ դա Հայաստանի ժողովրդի ընտրությունն է։ Իդեպ մի ընտրություն, որին մենք բոլորս մասնակցել ենք եւ ճանաչել ենք այդ ընտրությունների վավերականությունը, լեգիտիմությունը, մենք չանցնելով խորհրդարան ճանաչել ենք այդ ընտրության օրինականությունը, դաշնակցությունը անցնելով խորհրդարան ճանաչել է այդ ընտրությունների օրինականությունը եւ անցնելուց հետո ոչ մի օր չի զբաղվել օրինաստեղծ այն աշխատանքով, որը նրան պատվիրակել են ընտրողները, եւ այսօր էլ նրանց աշխատանքը որևէ կապ չունի այն աշխատանքի հետ, որին նրանք կոչված են այդ ընտրությամբ։ Ուստի կարծում եմ առհասարակ այսօր այսպիսի հարցեր դնելը լեգիտիմ չէ։ Այո, ես կարծում եմ, որ մենք քննարկման անհրաժեշտություն ունենք եւ Արցախի հարցով, եւ հայ-թուրքական հարաբերությունների հաստատման հարցով, եւ ես բազմիցս լսել եմ, որ վարչապետը ցանկացել է ընդդիմության հետ առանձին փակ քննարկումներ անցկացնել, եւ որևէ անգամ չեմ լսել, որ ընդդիմությունը որևէ կերպ արձագանքեր այդ ցանկությանը եւ մասնակցել փակ քննարկումներին, որտեղ հաստատապես կան այնպիսի տեղեկություններ, որոնք կարող են փրատել ընդդիմության մտահոգությունները։ Մենք հասկանում ենք, որ ստեղծված է մի իրավիճակ, որտեղ արտաքին խաղացողները օգտվելով մեր ներքին, այսպես հիվանդ օրգանիզմի բացերից, հիվանդ այսպես հատվածներից շատ արագ կարող են այդպիսի հարցակումներ լինել, արտաքին հարցակումներ լինել եւ ամբողջ օրգանիզմին այնպիսի հարվածներ տալ, որը կարող է առասարակ շեշտակի այսպես լրջագույն հարվածների արժանացնել մեր պետականությունը, մեր հայրենիքի ապագան, եւ սա չեն կարող չգիտակցել նրանք, ովքեր այսօր Ֆրանսիայի հրապարակում են, նրանք ովքեր ունեն առնվազն քաղաքական հետագիծ, գիտեն ինչ բան է եւ դիվանագիտությունը, եւ ստեղծված աշխարհակաղակական բարդ իրողությունները եւ գործընթացները, որոնք դերևս շարունակում են տեղի ունենալ եւ դրանք դերևս ընթացքի մեջ են, եւ մեզ ներսում հաստատապես այսպիսի զարգացումները, այսպիսի գործընթացները որևէ կերպ չեն նպաստում ուրեմն իրադրության հանգուցալուծմանը իշահ երկրի, իշահ Հայաստանի։ Ինչ վերաբերում է թալանին, առհասարակ գիտեք, ես որոշ իրողությունների վերաբերյալ շատ կուզեի, որպեսի մենք ավելի հետևողական լինեինք։ Ես օրինակ չեմ լսել, որպեսի հայ դատը որևէ կերպ ցանկանար եւ դաշնակցություն առասարակ համագործակցել Միացյալ Նահանգների իշխանությունների հետ բացահայտելու Հայաստանից թալանված այն ակտիվները, որոնք ի վերջո գնացել են մեր ժողովրդի կենսական կարիքները բավարարելու փոխարեն Միացյալ Նահանգներում դարձել են պալատներ, դարձել են հարստություն, որոնց մի կտորը փաստորեն ընդամենը վերջերս բացահայտվեց,
եւ դա բացահայտվեց ոչ ամենևին հայդատի մասնակցությամբ եւ միջնորդությամբ։ Միջդեռ որպես հայաստանի քաղաքացի ես շատ պիտի ուզեի, որպեսի հայդատը, որպես այդքան նախանձախնդիր կազմակերպություն, օրինակ, բաց լիներ Միացյալ Նահանգների արտահայտության նախարարության արչեվ եւ կլեպտոկրատիայի դեմ պայքարի այդ վարչության հետ համագործակցաբար բացահայտեր իրենց իշխանավարման ժամանակ, օրինակ, Հայաստանից թալանված եւ Միացյալ Նահանգներ տեղափոխված այլ ակտիվներ, այդ թվում նաեւ իրենց կուսակիցների կողմից թալանված ակտիվները կարողանային բացահայտել։ Ես շատ կուզեի, որպեսզի հայդատը ոչ միայն հիմա, այլև նախկինում հետամուտ լիներ, որպեսզի Միացյալ Նահանգները ամեն ինչ անեն պաշտպանելու համար Հայաստանում ժողովրդավարությունը եւ որևէ կերպ նրանք ձեռք չսեղմեին այն իշխանությունների, որոնք հրաման էին տալիս խաղաղ ցուցարարներին գնդակահարելու, նրանց ովքեր ուրեմն խաղաղ ցույցի դուրս եկած 2004 թվականին մեր հայրենակիցներին Բաղրամյան պողոտայում ուղակի թույլ էին տալիս, որպեսի ազգային ժողովից դուրս եկող այնտեղ պատասպարված հատուկ ճոկատայինները, ոստիկանական հատուկ ուժերը, հատուկ միջոցներով զինված, ուրեմն աննկարագրելի դաժան բռնության ենթարկեն, ուրեմն խաղաղ ցուցարարներին։ Ես չեմ տեսել, որ հայդատը եւ նրա հովանավորը, այսպես կուսակցությունը երբեւե բարձրացնի Հայաստանում ժողովրդավարության եւ մարդու իրավունքների ու ազատությունների հարցը, ինչը այսօր մենք ավելու ավելի համոզվում ենք, որ ուղակի կապ ունի Հայաստանի պետականության, Հայաստանի հարատևության, Հայաստանի գոյության հետ։ Մենք տեսնում ենք, որ այդ կորսված տարիները, թալանի կեղեքումի տարիները ուղակի բազմաթիվ անգամներ նաև զգուշացվել է Միացյալ Նահանգների դեսպանի կողմից, ես հիշում եմ նաև Եվրամիության դեսպանը զգուշացնում էին, որ կոռուպցիան Հայաստանում ազգային անվտանգության սպառնալիք է։ Միայն հիմա ենք մենք կարողանում հասկանալ, թե ինչ նկատի ունեին դեսպանները, որ այն ակտիվները, որոնք որ ըստ էության թալանվել են պետությունից, ժողովրդից, դրանք ուղղակի մեր պետության, մեր ժողովրդի պաշտպանության, անվտանգության հաշվին են ուրեմն տեղի ունեցել, թալանվել եւ ըստ էության ստեղծել են ազգային անվտանգության սպառնալիք։ Այսօր ամենաթարմ տեղեկությունները ազգային ժողովում գլխավոր դատախազի տեղակալ Սրբուհի Գալյաններ ներկայացնում, օրինակ, մոտ 300 գործի մասին, որից ընդամենը 9-ի մասով մոտ 60 միլիարդ դրամի հայտնաբերված անշարժ գույք է վերադարձվում, ուրեմն օրենքի այն փոփոխություններով, որով այսօր ազգային ժողովը առնվազն քննարկում էր ապօրինի ծագման այդ գույքի բնականձման վերաբերյալ օրենքով։ Դուք պատկերացնում եք, ինչ ծավալների եւ ինչ մասշտաբների մասին է խոսքը։ Թալանից խոսում է մի քաղաքական ուժ, որը թույլ է տվել, որ համահայկական Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով վերանորոգվի, օրինակ, Սևանի կապուտակ, Սևանի կապուտակ այդ հայտնի հանգստյան տունը, դուք պատկերացնում եք ինչ եմ ասում, Հայաստան հիմնադրամի միջոցներով նորոգվել է, հիմնանորոգվել է սովետական տարիներից հետո, հիմնանորոգվել է այդ հանգստյան տունը, բերվել է արտակարգ ուրեմն տեսքի, եւ այն այսօր տիրապետում է Ռոբերտ Քոչեյանի ընտանիքը։ Հայաստան հիմնադրամը, չգիտեմ ում որոշմամբ, ծաղկաձորի ճոպանուղին ամբողջությամբ
ներդրել է, գործարկել է եւ այն հանձնվել է ինչ որ մարդկանց իտնօրենություն։ Այս հարցերը Սփյուռքյան այս կարևոր կուսակցությանը հայդատին առհասարակ հետաքրքրել են։ Այս պահին այս թղթերը իմ ձեռքի տակ են։ Որևէ մեկը Սփյուռքից դաշնակցությունը, որը իր հավատարմությունն է հայտնել Ռոբերտ Քոչայանին եւ նրան իշխանության բերելու պատրաստակամություն ու հայտը ներկայացրել եւ այս պայքարի նաեւ իրենց կարծես վերջնանպատակը Ռոբերտ Քոչայանին իշխանության բերելն է, որևէ անգամ որևէ պարագային հիշում եք, որ այս իրողությունների մասին նրանք բարձրաձայնած լինեն, խոսեն բանակում այն համատարած թալանի բանակի միջոցների մսխման մասին, որին մենք ականատես եւ վկանենք հատկապես պատերազմից հետո այն ահռելի ապացույցների շրջանառությունից հետո, երբ մենք ուղղակի ամեն օր ավելի համոզվում ենք, թե ինչպես ենք այդ արհավիրքը սեփական ձեռքերով եւ սեփական ուրեմն այսպես նաեւ սեփական կամքով բերել հասցրել այսօրվան, բերել այդ արհավիրքը մեր դրանը կանգնեցրել։ Սրանք իհարկե իրողություններ են, որոնք ամեն անգամ վկայաբերելը գուցե եւ տեղին չէ, բայց մերթընդ մերթ կարծում եմ նոր այսպես Երևան եկած ապացույցները ավելի անտանելի եւ ավելի կստմնելի են դարձնում պետության հայրենիքի թալանը վերադարձնելու եւ Արցախը փրկելու համար հրապարակները, ուրեմն հրապարակներից տուն չգնացող եւ փողով երթերի մասնակցող, փողով հանրահավաքների մասնակցող ուրեմն այս հավաքների մասնակիցներին եւ նրա առաջնորդներին եւ կազմակերպիչներին։ Բոմբոյան, անդադար խոսում են իհարկե թալանի վերադարձի մասին 2018 թվականից սկսած, այլ գործընթացներ եւս կային, որ իշխանությունը օրինակ ասում էր նույն վեթինգի մասին էր խոսում այդ նույն թալանի կոպեկ վերադարձնելու, բայց այս գործընթացը 4 տարին է, նոր կարծես սկսում է ինչ-որ տեսք ստանալ, այդնի ամերիկյան քեյսի մասին դուք ինքներդ ասացիք, բայց հարց է առաջանում այս դեպքում, լավ, ինչ է սպասարկում փողոցում հավաքված անդիմությունը, ինչու հենց բոլորը այդ հարցը տալիս են, ինչու հենց այս փուլում, ինչու հիմա, կա իրապես ինչ-որ փաստաթուղթ, որ պատրաստվում է ստորագրվել ու դրա համար այս պայքարը հիմա ակտիվ, թե սա պարզապես յուրաքանչյուր քաղաքական ուժի սուրբ պարտականությունն է ժամանակ զբաղեցնել հրապարակները կամ փողոցները ցույց տալու համար, որ իրենք կան, ինչու հենց հիմա։ Մի քանի հարց է պարունակում ձեր հարցադրումը, մի քանի շերտ ունի, ես եթե թույլ տաք ավելի հանգամանալից կխոսեմ թալանի եւ այլ իրողությունների մասին, ինչու հիման վերաբերում եմ իհարկե արտաքին իրողություններին, մենք շատ լավ հասկանում ենք, որ Հայաստանում առասարակ ներքին կյանք որպես այդպիսի գոյություն չունի, դա մեծապես պայմանավորված է արտաքին իրողություններով եւ հայտնի է, որ սպասվում էր ապրիլ ամսին պաշտոնական այց Նիկոլ Փաշինյանի Ռուսաստան, Մոսկվա եւ կարծես փորձեր արվում Երևանում այդ հանրահավաքներով անհրաժեշտ ճնշում բանացնել գործող իշխանությունների վրա, որպեսի այն փաթեթը, որ կներկայացվի գործող իշխանություններին, առանց աչք թարթելու դրանք ուրեմն վավերացվեն։ Ես ի պատիվ մեր ժողովրդի ես համոզված եմ, որ
Այո, եթե իշխանությունը չունենար այդ անհրաժեշտ զորակցությունը ժողովրդի, անհրաժեշտ պաշտպանությունը, գուցեև մենք այդ իրականության առաջ կանգնելու դժբախտությունը ունենայինք, բայց հաշվի առնելով, որ այդ ընդդիմությունը եւս որևէ շանս չստացավ, այսպես առարկայացնելու իր ներկայացրած հայտը առաջին օրից, իսկ մենք հիշում ենք, որ դա նախորդում էր դերևս ապրիլ 24-ին իրադարձություններին, եւ ամեն ինչ հաշվարկված էր, որ massական այդ միջոցառումները պետք է օգտագործվեն ցույց տալու համար նաեւ բազմությունը եւ քանակը, որ կարող է որ օգտագործվեց նաեւ այսպես ընդդիմության կողմից, հատկապես ջահերով երթը, դրան հաջորդած Մայիսյան, ուրեմն հայտնի իրադարձություններով պայմանավորված, նաև հանգստյան օրերով պայմանավորված ակտիվ սեզոնը քաղաքական, որը եւս օգտագործվեց ընդդիմության կողմից, մենք հասկանում ենք, որ սրանք իրողություններ էին, որոնք հաշվարկված էին սեզոնային բնույթով, արտաքին քաղաքական ակտիվ ուրեմն այն գործընթացներով, որոնք որ սկիզբ էին առնելու մոսկովյան այցով, եւ բնականաբար վարչապետի հայտնի ելույթը Արցախի կարգավիճակի վերաբերյալ նշաձողի հիշեցման շուրջ, որը նաեւ ինչ որ իմաստով ներքաղաքական դիսկուրս հրահրելու, այսպես կարծես, քողված նպատակ ուներ, եւ բացահայտելու, թե մինչեւ ուր կարող են ուրեմն գործընթացները գնալ, մենք հիշում ենք, որ այդ ելույթի ժամանակ վարչապետի ընդդիմությունը նույնիսկ խորհրդարանում ներկա չէր, եւ երբ ուղիղ հարց տալու եւ ուղիղ պատասխան ստանալու հնարավորությունից իրենց դուրս դրեցին նույնիսկ ընդդիմադիրները, եւ այդպիսի մի քանի փորձեր եղան, այդ թվում նաեւ հարցու պատասխանի օրը հայտնի մայիսի 4-ին, երբ կարելի էր խորհրդարանում ուղակի ամենասուր հարցադրումներով իսկապես քաղաքական իրավիճակ փոխել, բայց նրանք այդպիսի նույնիսկ հասունություն, այդպիսի կարողություն նույնիսկ չկարողացան դրսևորել, ամբողջությամբ իրենց գործունեությունը տեղափոխելով փողոց, փողոցում այսպես հանգուցալուծում փնտրելով։ Մենք հասկանում ենք, որ գործընթացների շատ ակտիվ այսպես փուլ է մեկնարկել, մենք տեսնում ենք, որ մի կողմից Ռուսաստանի այսպես միանձնյա դերակատարությունն է փորձում պարտադրվել կողմերին, Երևանին եւ Բաքվին, մյուս կողմից մենք տեսնում ենք շատ ակտիվ նաեւ հավաքական արևմուտքի ջանքերը ակտիվորեն մասնակից լինելու Ղարաբաղյան կարգավորմանը, որի նշանները մենք ամեն օր տեսնում ենք, եւ Բլինկենի այդ հանդիպման շատ կարևոր արձանագրումները, որոնք հաջորդել էին Բլինկենի նաեւ սենատում արտաքին հարաբերությունների հանձնախմբի առջև ելույթին, որտեղ փաստորեն առաջին անգամ Միացյալ Նահանգները ֆիքսել էին, որ հենց Միացյալ Նահանգների ջանքերով կասեցվել է լայնամասշտաբ էսկալացիայի ուրեմն հնարավորությունը, որը մեկնարկել էր Ադրբեջանը, իսկ մենք հասկանում ենք, որ առնվազն Ղարաբաղի տարածքում առանց Ռուսաստանի թողտվության եւ մասնակցության լայնամասշտաբ որևէ էսկալացիա չի կարող լինել, եւ ըստ էության ստեղծվել էր մի իրավիճակ, եւ այլևս կա այդ իրավիճակը, երբ Ռուսաստանը այլևս
միանձնյա ազդեցության լծակն է կործրել Ալիևի նկատմամբ։ Եվ սա չէր կարող չանհանգստացնել Ռուսաստանին, որոնք գործի են դրել իրենց ուրեմն իր հավատարիմ քաղաքական ուրեմն ուժերին Հայաստանում, ովքեր առանց որևէ այսպես ավելորդ ջանքի պատրաստ են ծառայել Ռուսաստանին, Ռուսաստանի կամքը ի կատարածել, սա նրանք չեն էլ թաքցնում, դուք գիտեք, հրապարակային խոսում են եւ իրենց անվերապահ այսպես հավատարմությունը մշտապես տարփողում են առ Ռուսաստանը, եւ Ռուսաստանի ուրեմն քաղաքականությունը հարավային Կովկասում, մասնավորապես Հայաստանի ուղղությամբ, եւ այս համալիր զարգացումները, որոնք նաեւ ուղղակիորեն կապ ունեն Ռուսաստանի պատերազմի Ուկրաինայում տեղի ունեցող պատերազմի արդյունքում նվազող համաշխարհային դերակատարմամբ, այստեղ փաստորեն փորձ է արվում այդ հնարավոր զարգացումներին պատրաստ պահել Հայաստանի ներքաղաքական իրավիճակը եւ թույլ չտալ, որպեսզի թուլացող Ռուսաստանը որևէ կերպ Հայաստանում եւս իր դիրքերը այսպես թուլացնելու այսպես նշաններ ցույց տա։ Դրա համար անհրաժեշտ հող է պատրաստվում եւ այս ուժերը, որոնք այո, կարծում եմ շատ ճշմարիտ է, որ նրանք ներկայացվում են որպես 5-րդ էշելոն եւ ծառայում են բացառապես Ռուսաստանի շահերին, նրանք հայկական շահերի հետ, Հայաստանի շահերի հետ որևէ աղերս չունեն, եւ նրանց բարձրացրած Արցախի դրոշը, ամենևին Արցախի դրոշը նկատի չի առնվում, դա Ռուսաստանի դրոշն է ուղակի խորհրդանշում, որտեղ շատ լավ հասկանում ենք, որ այս պահին քաղաքական իմաստով Հայաստանը որևէ ազդեցություն չունի Ռուսաստանի Արցախի վրա, Ռուսաստանի ազդեցությունն է Արցախում, եւ Արցախի ճակատագիրը այս պահին մեծապես կախված է Ռուսաստանի կամքից, ռուս-ադրբեջանական հարաբերությունների կամքից, եւ Հայաստանը պիտի կարողանա վերագտնել եւ վերստանձնել իր իրավունքները Արցախի նկատմամբ իր նախկին, այսպես ունեցած լծակները, քաղաքական ազդեցության լծակները, որպեսզի կարողանա նաեւ միջազգային գետնի վրա ամբողջությամբ ուրեմն մասնակից դառնալ ուրեմն կարգավորման այն գործընթացին, որին մենք բոլորս իհարկե ձգտում ենք։ Լին Թրեյսի վերաբերյալ, տեսեք, հայտարարությունը հնչում է այն օրը, երբ հրապարակվում է Armenian press-ին տված նրա հարցազրույցի այդ կարևոր հատվածը, որը վերաբերում է Արցախին, Արցախի ժողովրդի իրավունքին, սեփական ճակատագիրը որոշելու հարցում։ Ես որևէ ռուսաստանցի պաշտոնյայի չեմ, պաշտոնյայի շուրթերից չեմ լսել այդպիսի ուրեմն հստակ ձևակերպում, որ ինքնորոշման իրավունքը եւս կարգավորման գործընթացում ունենալու է ուրեմն կարևոր նշանակություն։ Սա Միացյալ Նահանգների քաղաքականությունն է, եւ մենք հասկանում ենք, որ Հայաստանի դերը այստեղ չափազանց կարևոր է, եւ դա մենք որևէ կերպ չենք կարող ուրեմն նսեմացնել։ Ստեղծվել է մի իրավիճակ ըստ էության, երբ Ռուսաստանի հետ ռազմավարական դաշնակցային հարաբերություններ ունեցող Հայաստանը պատերազմից հետո միակ երկիրն էր, ով նախանձախնդիր էր, որպեսզի ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրները շարունակեն իրենց ակտիվ դերակատարությունը մեր տարածաշրջանում Ղարաբաղյան խնդրի, նաև այլ ուղություններով, իսկ մենք գիտենք, որ ԵԱԿ Մինսկի խումբը շատ ավելի լայն այսպես խնդիրներով էր
այստեղ ներկա, թե Թուրքիայի, թե Իրանի, առնվազն Ղարաբաղյան կարգավորման պատճառով նրանց գործնեության տիրույթը շատ ավելի մասշտաբային էր։ Եվ նաև Ռուսաստանի փաստորեն ներկայությունը այսօր ապահովում է Հայաստանը այս տարածաշրջանում։ Այդքան կարևոր է Հայաստանի դերը, Հայաստանի նշանակությունը, և ես կարծում եմ, որ մենք ամեն ինչ պիտի անենք, որպեսզի այդ դերը էլ ավելի ուրեմն ավելացնենք, էլ ավելի նշանակալի դարձնենք, և ոչ թե հակադրությունների թատերաբեմ դառնանք, այլ կարողանանք շահերի համադրման ուրեմն ռեգիոն որպես ծառայենք արևմուտքի, հավաքական արևմուտքի և Ռուսաստանի համար։ Հասկանալիորեն դա չափազանց բարդ է նաև այն պատճառով, որ մենք ներսում ունենք նաև այսպիսի իրավիճակ, քաղաքական, անհանդուրժող, բայց մենք հասկանում ենք նաև, որ այս ներքին իրավիճակը արհեստականորեն հրահրված է, և մենք ունենք տեղեկություններ, որ մերթ ընդ մերթ չարտերային թռիչքներով Սփյուռքից նոր, այսպես մեր հայրենակիցներին որպես ցուցարար ընդգրկում են Ֆրանսիայի հրապարակի ուրեմն ակտիվիստների, այսպես խմբերի մեջ, որպեսի նոր լիցք կարողանան ամեն անգամ հաղորդեն, և վերջին փորձը հենց դրա ուղիղ վկայությունն է, երկու այդպիսի չարտերային թռիչքներ են տեղի ունեցել Ռուսաստանից, և եթե հետևել եք լրահոսին, նաև Իրանի մեր հայրենակիցներին ուրեմն տեղափոխել են Հայաստան, ընդգրկել այդ աշխատանքներում, բայց այդ փորձերը չեն կարող արդյունավետ լինել, որովհետև Հայաստանի առանձնահատկությունը և Հայաստանում քաղաքական գործընթացներ իրականացնելու սպեցիֆիկան հավանաբար այն մարդիկ, ովքեր ստանձնել են պատասխանատվությունը, հաջողությամբ ավարտելու, դրա համար բնականաբար վճարներ են ստացել, չեն հաշվարկել։ Ի վերջո ես մի արձանագրում եմ ուզում անել, որ այո, դուք խոսեցիք Արցախի կորստի մասին, այն ամենի մասին, որ մենք ունեցանք 44-օրյա պատերազմի արդյունքում։ Մենք հիմա Ֆրանսիայի հրապարակում անընդհատ լսում ենք Շուշիի, Հադրութի վերադարձի անհրաժեշտության մասին, պատգամավորներից մեկը ընդհուպ միջև ուզում է երգել օրինակ Շուշիում, և դրա համար ասում է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա իշխանությունից, բայց ես կարծում եմ, որ մեզ անհրաժեշտ է հիշել, որ հաղթանակի համար միայն պատերազմ չէ, որ վարում են, և միայն հաղթանակը միայն պատերազմով չէ, որ գալիս է։ Ի վերջո ադրբեջանցիներին հաջողվեց Նախիջևանը իրենց դարձնել առանց պատերազմ։ Եվ եթե մենք ընդունակ չեղանք Հայաստանը դարձնել ապրելու երկիր բոլոր հայերի համար, առնվազն նրանց, ովքեր ցանկանում են իրենց կյանքը կազմակերպել և կառուցել Հայաստանում, եթե մենք շարունակենք այս տուրբուլենտության մեջ պահել մեր քաղաքական հանրային ընկերային միջավայրը, այս ատելության ու անհանդուրժողականության մթնոլորտը հարատև պահելով և քայքայելով ըստ էության պետության կենսունակությունը ապահովող կարևորագույն օրգանները, մենք
ոչ միայն Շուշիում, այլև Հայաստանի շատ ու շատ բնակավայրերում երկելու կարելիությունից եւ կարողությունից ենք զրկվելու։ Հետևաբար ես կարծում եմ, մեզ ոտքի կանգնելու համար անհրաժեշտ է ներքին ուժերի գերլարում եւ անհրաժեշտ է հասունություն եւ քաղաքական եւ արժեբանական իմաստներով, եւ միայն այդ դեպքում մեզ կհաջողվի հավաքականորեն իհարկե մեր մտքում ունենալ այն երազանքը, որը կյանքի կոչելու համար մենք կկարողանանք մեր կյանքը հայրենիքում, Հայաստանում կազմակերպելու դեպքում հասանելի դարձնել այդ ձգտումները, այդ երազանքները։ Հուսամ, որ այդպես էլ կլինի, մի շարք հարցեր կային, որոնք կապված էին եւ օրակարգի ընդդիմության հետ եւ Ռուսաստանի Դաշնության դեր եւ նշանակության, դուք այդ հարցերին հերթականությամբ պատասխանեցիք առանց հարցերին չեսնելու։ Շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք եւ եկաք տաղավար ռեկորդ դիտարկումներով։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար նախագահ Արման Բաբաջանյանին։ Մնացեք մեզ հետ, շարունակում ենք։